Երևանը Բաքուն հաստատել են իրենց մասնակցությունը Մոսկվայում հրավիրված խորհրդակցություններին, հաղորդում է ՏԱՍ գործակալությունը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը 3 կոչ էր արել Հայաստանին ու Ադրբեջանին մարդասիրական նպատակներով Ղարաբաղում հրադադար հաստատել երիների եւ զոհերի աճյունների փոխանակման համար։ Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հետ մի շարք հեռախոսազրույցներից հետո Պուտինը կոչ է անում դադարեցնել ռազմական գործողությունները, հայտարարել էր Կրեմլը։ Պաշտոնական հաղորդագրությունը նաեւ նշում է այդ հարցերի շուրջ խորհրդակցություններ անցկացնել համար այսօր հոկտեմբերի 9-ին Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները հրավիրվում են Մոսկվա Ռուսաստանի արտգործնախարարի միջնորդությամբ։ Երևանում մեկնարկել է Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԵՏՄ անդամպետությունների ղեկավարներին։ Նախատեսված է նեղ կազմով փակ քննարկում։ Նշենք, որ Ղրստանի կառավարության ներկայացուցիչները չեն մասնակցում այսօրվա նիստին, կախված հանրապետությունում առկա ներքաղաքական իրավիճակով։ Сегодняшнее заседание проходит в трудные для Армении времена. Две недели как не прекращаются бои по всей линии соприкосновения в Нагорного Карабаха с Азербайджаном с применением всех видов современного вооружения. Города и села, а также объекты гражданского назначения и инфраструктура Нагорного Карабаха и Республики Армения находятся под артиллерийским и ракетным обстрелом. Есть множество убитых и раненых, в том числе и среди гражданского населения. Однако уверяю вас, что несмотря на все трудности, наш народ сплочен как никогда и полон решимости выстоять до конца и защитить нашу свободу и независимость. Я особо хочу поблагодарить всех членов делегации за приезд в Армению в это непростое время. Это особо ценно для нас. Желаю всем плодотворной работы и конструктивных обсуждений во благо нашей интеграции и дальнейшего укрепления нашего союза. Спасибо. Հիշեցնենք, հանդիպանը ԵՏՄ կառավարությունների ղեկավարները քննարկելու են Եվրասիական տնտեսական միության գործունեության արդիական հարցերը, այդ թվում եւ մինչեւ 2025 թվականը Եվրասիական տնտեսական ինտեգրման զարգացման ռազմավարական ուղղությունների նախագիծը, միջսահմանային էլեկտրոնային առևտրի կարգավորումը, ինչպես նաեւ միության ակտերի իրականացման ընթացքը։ Գիշերվա ընթացքում Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտում իրադրությունը եղել է հարաբերականորեն կայուն դարված։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը մնացել է անփոփոխ, հաղորդում է Արցախի պաշտպանության նախարարությունը։ Ռազմաճակատի առանձին հատվածներում շարունակվել են փոխհրաձգություններ, հրետանային մենամարտեր, հակառակորդը հրթիռահրետանային հարվածները հասցրել նաև խաղաղ բնակավայրերի ուղղությամբ, փոխանցում է Արցախի ռազմական գերատեսչությունը։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները լիարժեքորեն վերահսկում են օպերատիվ մարտավարական իրադրությունը և պատրաստ են ցանկացած զարգացման, ասված է հայտարարության մեջ։ Գիշերը Ստեփանակերտում համեմատաբար խաղաղ է անցել, սակայն առավոտյան հակառակորդը կրկին հարվածել է Արցախի մայրաքաղաքին։ Ըստ պաշտոնական տվյալների, սեպտեմբերի 27-ից մինչև հոկտեմբերի 7-ն ընկած ժամանակահատվածում Արցախում վիրավորվել է 93 քաղաքացիական բնակիչ, կա 20 զոհ, չհաշված Հայաստանի տարածքում 1 զոհը։ Հիմնովին կամ մասնակի ապրվել է 4600 անշարժ գույք, 430 մասնավոր գույք է շարքից դուրս եկել, 750 տարբեր ենթակառուցվածքներ։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է ադրբեջանական ագրեսիան հետ մղելու ընթացքում զոհված եւս 26 զինծառայողի անուններ։ Հայկական կողմը 12 օրյա պատերազմի հետևանքով ունի 376 զոհ։ Ադրբեջանական կողմը զոհերի մասին տվյալներ չի հրապարակում։ Հայկական կողմի տվյալներով դրանց թիվը հասնում է 5000-ի։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը հայտնում է, որ ՆՄ-ն այս սեպտեմբերի 27-ին Արցախում եւ Հայաստանում հայտարարված ռազմական դրության պայմաններում, նշանակված լինելով Պաշտպանության բանակի Ն զորամասի գումարտակում որպես կապի դասակի հրամանատարի տեղակալ եւ ծառայությունը իրականացնելով զորամասի պահպանության հանձնված Ն մարտական դիրքում, նույն դիրքի ավակի հետ մարտական հերթապահություն իրականացնող համաճարակիցների շրջանում կեղծ եւ ստահոտ լուրեր է տարածել հայաստանյան իշխանությունների կողմից, իբրև հողերը հանձնելու վերաբերյալ ձեր բերված պայմանավորվածության մասին, կարծիք հայտնելով, որ նման պայմաններում իրենք անիմաստ են կռվում եւ իրենց արջև դրված մարտական խնդիրը կատարելն իմաստազուրկ է։ Այս գործողությունների հետևանքով, ինչպես փոխանցում են ԱԱԾ-ի, ցեականորեն խաթարվել է իրենց մարտական խնդիրները կատարող զինծառայողների բարյուհոգեբանական վիճակը, վերջիններիս մոտ առաջացել է վախի, տագնապի եւ անպաշտպանվածության զգացողություն, որի հետևանքով մարտական ծառայություն իրականացնող զինծառայողներից ոմանք տրվելով սադրանքներին լքել են ծառայության վայրը, հրաժարվելով կատարել իրենց զինվորական
հասարակական պարտականությունները։ Դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն կասկածվող անձը նման ձերբակալվել է։ Հայաստանի Հանրապետությունում ռազմական դրություն հայտարարելու մասին որոշման մեջ փոփոխություններ են կատարվել, այսպիսով պետական և տեղական ինքնակառավարման մարմինների և պաշտոնատար անձանց ռազմական դրության իրավական ռեժիմի ապահովմանը և պետական անվտանգության ապահովմանն առնչվող գործողությունները, այդ թվում ելույթները, հրապարակումները քննադատող, հերքող, դրանց արդյունավետությունը կասկածի տակ դնող կամ որևէ այլ կերպ արժեզրկող հաղորդումների հրապարակումն արգելվում է։ Արգելվում է Հայաստանի և Արցախի Հանրապետությունների պաշտպանունակության և անվտանգության դեմ ուղված քարոշչությունը, այդ թվում Հայաստանի և Արցախի պաշտպանունակությունը կասկածի տակ դնող հաղորդումների հրապարակումը։ Նախատեսված կանոնների պահպանման նկատմամբ հսկողությունը վերապահված է Հայաստանի ոստիկանությանը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ակնկալում է, որ Ֆրանսիան ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այս մասին Փաշինյանն ասել է ֆրանսիական Թիֆինգ Մոնթերուստալիքին տված հարցազրույցում։ Ուզում եմ ընդգծել հայ ժողովրդի և Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի գոհունակությունը Ֆրանսիայի նախագահի անկեղծ և շիտակ ճշմարտության վրա հիմնված դիրքորոշումների արդիվ։ Կարող եմ ուղիղ ասել, ակնկալում եմ, որ Ֆրանսիայի նախագահը և Ֆրանսիան ճանաչեն Լեռնային Ղարաբաղի անկախությունը, որովհետև այն մտահոգությունները, որ Էմանուել Մակրոնը բարձրացրել է այսօրվա իրավիճակում, այդ մտահոգությունները լուծելու այլ տարբերակ ուղղակի չկա, որովհետև սա կարող է վերածվել մի մեծ հումանիտար աղետի, բայց որը նաև իր հաբեկչական ճառագայթները և իր հաբեկչական ալիքները կարող է տարածել մեր տարածաշրջանում ավելի լայն իմաստով։ Եվ իհարկե սա ուղիղ սպառնալիք է գլոբալ անվտանգությանը, հաշվի առնելով Թուրքիայի գործոնը և քաղաքականությունը։ Իմ ակնկալիքն իրոք այն է, որ Ֆրանսիան ուղղակի ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը, եզրափակել է Փաշինյանը։ Ֆրանսիան դեռ չէ, բայց Ֆրանսիայի Ալֆորվիլ քաղաքը ճանաչել է Արցախի Հանրապետությունը։ Ֆրանսիայի Ալֆորվիլ քաղաքի փոխքաղաքապետ Գարո Խաչիկյանը հայտնել է, որ քաղաքային խորհուրդը միաձայն քվեարկել է Ֆրանսիայի կողմից Արցախի Հանրապետության ճանաչման օգտին։ Որոշում է կայացվել նաև քաղաքի կողմից ֆինանսական աջակցություն տրամադրել Արցախի հայ բնակչությանը։ Փարիզին հարակից Ալֆորվիլը Ֆրանսիայի Հանրապետության առաջին քաղաքն է, որը ճանաչել է Արցախի Հանրապետությունը։ Ի դեպ, Ֆրանսիայի հայ համայնքը 3 բազմամարդ բողոքի ցույց է անցկացրել Փարիզում Թուրքիայի դեսպանատան մոտ, դատապարտելով Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծած լայնածավալ պատերազմում Ադրբեջանին ցուցաբերվող աջակցությունը։ Փարիզում թվով երկրորդ բողոքի ցույցն է եղել, իսկ առաջինը կազմակերպվել էր Ադրբեջանի դեսպանատան մոտ։ Ավելի քան 1 տարի տևած հետաքննության արդյունքում Facebook-ի ղեկավարությունն ի վերջո ջնջել է Ադրբեջանի իշխանությունների հետ կապ ունեցող հազարավոր կեղծեջեր, որոնց գործունեության թիրախում երկրի ընդդիմությունն է եղել հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Facebook-յան կեղծ օգտահաշիվների ցանցը ադրբեջաներեն, ինչպես նաև ռուսերեն և անգլերեն կոշտ քննադատական մեկնաբանություններ են տարածում ընդդիմության ընդդիմադիր առաջնորդների հասցեին, մեղադրում նրանց դավաճանության մեջ և հերքում Ադրբեջանում մարդիրավունքների խախտումների մեղադրանքները։ Հայաստանում կորոնավիրուսի աճող թվերն անհանգստացնող են, մեկ օրում գրանցվել է վարակի 617 նոր դեպք։ Դեպքերի ընդհանուր թիվը հասել է 55087-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 6 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 216-ով, 3 իրականացվել է 3312 թեստավորում։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հաղորդել են, պացիենտները եղել են 75, 53, 68, 68, 81, 43 տարեկան։ Բացի վերջինից մնացածներն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այսպիսի դեպքերի թիվը 303 է։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը 1010-ի է հասել։ COVID-19-ից այսպիսով տվյալ պահին Հայաստանում բուժվում է 8246 մարդ։